Քաղաքացիական կրթություն Քարավան ծրագիրը ոչ միայն հարթակ ստեղծեց տեղական, այլ նաև միջազգային առումով։ Նշեմ, որ ծրագիրը շատ կարևոր է ինչպես համայնքային ենթակառուցվածքների, ՀԿ սեկտորների, այլ նաև յուրաքանչյուր երիտասարդների զարգացման համար։ Գավառում իրականացվել են թվով 5 միջոցառումներ, որոնց ունեցել ենք ակտիվ մասնակցություն, և միջոցառումները կարևոր էին այն մասով, քանի որ նախ առաջին հերթին RDA-ին ընտրված թեմաները և երկրորդ բանախոսները իրենց ջերմ վերաբերմունքով, մասնագիտական կարողություններով կարողացան մեծ ներդրում ունենալ մեր իսկ համայնքում երիտասարդների զարգացման համար։